հենց այս պահին ընդանում է իր իսկ բարերով իրեն, երբ որ այդ մարդը խնդրել են, որ բնութագրի, ինքնին բնութագրել է որպես երկրի միակ տղամարդ, խոսքը երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի մասին, այս պահին ընդանում է նրա մամուլի ասուլիսը։ Գիտեք որտեղ է ընդանում այդ ասուլիսը։ Ես էլ չգիտեմ։ Այդ մասին չգիտեն նաև մի շարք լրատվամիջոցներ, որոնք Քոչարյանի ու նրա կլանի այսպես նեղ ընտանեկան տիրույթում չեն տեղավորվում։ Գիտեք ինչու չգիտեն։ Որովհետև այն քրոնիկ վախը, որ ունի իրեն միակ տղամարդ հրճակած այս անձնավորությունը ազատ խոսքից, այն քրոնիկ վախը, որ ունի այս անձնավորությունը իրեն ուղղվելիք ենթադրաբար անհարմար հարցերից, այն վախը, որ նա ունի, որ կարող է հանկարծ ինչ-որ մի լրագրող, ինչ-որ մի պայի հարցնի, լավ, բա վերջը Պապլավոկում Պողոս Պողոսյանը ինչպես սպանվեց, այն վախը, որ այդ մարդը ունի, որ ինչ-որ մի լրագրող կարող է հանկարծ հարցնել, ընկեր, մենք բոլորս տեսել ենք դու ինչպես ես եկել եվ Հայաստանում պաշտոն ստանցնել, մենք բոլորս նաև տեսնում ենք քո հարստությունը հիմա, այդ վախը նրան թույլ չի տալիս և չի կարող թույլ տալ կանգնել ու լսել այն հարցերը, որոնք կտային ազատ լրատվամիջոցները։ Մի երկու օր առաջ էլ մոտավորապես ինչ-որ հանդիպման ժամանակ ասել է, թե երկիրը պետք է մեխանիզմի նման աշխատի, մեխանիզմի։ Հասկանում եք, սա ասել է մի մարդ, ում կառավարության, ում նախագահության օրոք Հայաստանի Հանրապետությունում ժամացույցի պես աշխատած միակ մեխանիզմը քաղաքական սպանությունների մեխանիզմներ, ժողովրդի հարստահարման մեխանիզմներ, ժողովրդի ունես զրկման մեխանիզմներ, այլ մեխանիզմ նրա օրոք ժամացույցի պես չի աշխատել։ Ասում է հնարավոր են ընտրակեղծիքներ այս ընտրությունների։ Սա ասում է մի մարդ, ում նախագահության օրոք, օրինակ Տավուշի մարզի մեր սիրելի բնակիչները կարող են պատմել, թե քանի քվյատուփ է դատարկվել Աղստև գետը ընտրությունների արդյունքների չամփոփած, քանի ինտրատուփ է փոխվել։ Այս մարդը փորձում է մեզ նմանեցնել, մեզ նույնացնել իր հետ ու մեզ վերագրել ընտրակեղծիքներ, դրանով էլ արդեն այսպես փորձելով ալիբի ստեղծել հետագա հետընտրական իր պատկերացրած պրոցեսների համար։ Ուզում եմ, որպեսզի շատ հստակ լինի գնահատականը, ուզում եմ, որպեսզի այստեղ միասին արձանագրենք, որ ընտրակեղծիքների մեջ մեզ մեղադրելը չունի բացարձակապես ոչ մի հիմք, բացի այդ մարդու արդեն իսկ այլ քրոնիկ վախից, որը նրա մոտ վերջերս է ձևավորվել, գալիք ջախջախիչ պարտության վախից։ Շնորհակալություն։ Վլադիմիր Վարդանյան։ Օրենքի նախագծի քննարկման ամբողջ սպեկտրը ներառում է այս ռեպորտաժը։ Մի քանի արձանագրում։ Նախ, որ նախկին իշխանությունների ժամանակ ևս անընդունելի է եղել է այդ անընդունելի, ուրեմն, վարվելակերպը, երբ քաղաքական գործիչները, պաշտոնյաները եւ նրանց ընտանիքի անդամները թիրախավորվել են։ Այո, դա անընդունելի է եղել եւ անցյալում, անընդունելի նաեւ հիմա։ Բայց մյուս կողմից մենք տեսնում ենք ազգային ժողովի նախկին իշխող խմբակցության պատգամավորին, որ այդ անընդունելի արարքի համար խոստանում է բռնել, նախ գլխատել, բայց հետ դա դեռ հարց է, այսինքն գլխատել հետո բռնավարել, թե դա արդեն այլ տիրույթի հարց է, բայց այսինքն դուք պատկերացնում եք, հարգելի գործընկերներ, ովքեր որ հիմա եկել եք նախորդ իշխանության ներկայացուցիչներ, եւ այստեղ խոսում եք այն մասին, որ մենք Հայաստանում տարածում ենք բռնության մշակույթ, երբ որ ձեր իշխող խմբակցության պատգամավորը սպառնում է հայ օյելու համար իր թիմակցի ընտանիքի անդամներին, որը անընդունելի է, սպառնում է գլխատել, հետո բռնաբարել կամ հակառակը։ Կամ երբ որ լրագրողներից եք խոսում,
Երբ որ ձեր էլի նորից իշխող խմբակցության նախորդ պատգամավորը սպառնում էր ծնոտը ջարդել հենց այստեղ միջանցքում լրագրողի, երբ որ ըստ լուրերու ըստ տարածված էլի աղբյուրների ձեր մարտպետներից մեկը ոտքով հարվածել էր կին գործարներից մեկի փորին, այդ ամեն ինչը կա, ժողովուրդ ջան, եկել եք հիմա խոսում եք կանանց նկատմամբ, լրագրողների նկատմամբ, բռնություններից, այո, դրանք անընդունելի են։ Կամ երբ որ պարոն Աղվան Վարդանյանն ասում է, որ ձեր իշխանությունը բացեց հայհոյանքի պանդորայի արկղը, չէ՞ այսպեսի բան ասեցիք, մոտավորապես, եթե ինչ-որ դետալներ շփոթում եմ, պանդորայի արկղի կամ ամբարների բացման ռահվիրաներից մեկը, պարոն Վարդանյան, ձեր կողքը նստած պարոն Արմեն Ռուստամյանն է, եւ Հրայր Թովմասյան Արմեն Ռուստամյան հայտնի, դուք չէիք, պարոն Ռուստամյան, հե՞, հա, գրական է դա եղել, ախ, հասկացա, գրական է եղել դա, հա, պարոն Ռուստամյան, պարոն Ռուստամյան, լլություն դալիք, այս Աճարյանի բացատրական բառերի, պարոն Ռուստամյանը պնդում է, գրական է եղել, լրություն, լրություն դալիք, իսկ կարող է ներողություն, պարոն Ռուստամյան, իսկ կարող է բանը գլխատելն ու բռնաբարերնել էր գրական, դա էլ էր պոլիտկոռեկտության եւ բացատրական բառարանի տեղը, ինքը դրա հետ կապ չունի, այդ ինքը չէ, հարգելի սիրելի գործընկերներ, ես ձեզ խնդրում եմ, մի ամ վարդիվարյան, մի անգամ եք ցույց տվել տախտակը, ես ձեր յուրաքանչյուր վարկյանը լրանալուն պես անջատելու եմ ձեր խոսափողը, չի կարելի տենց, չի, երկակի ստանդարտները թարգեք, այսինքն ստանդարտներ չի լինելու ստեղ։ Այսինքն պարոն Ռուստամյան, որ դուք ասում եք, որ դա գրական է եղել, հիմա դուք կուզենաք, որ ես դա վերարտադրեմ այստեղից։ Չէ, այսինքն եթե հիմա ես դա վերարտադրեմ այստեղից, կուզենաք։ Չլսեցիք, հա։ Շատ լավ, հիմա ես ուղղակի խնդրում եմ մեր գործընկերներին, հարգելի գործընկերներ, սա մի դաշտ է, որտեղ գտնվում ենք բոլորս։ Բոլորիս շահերից է բխում, որ Հայաստանում տիրի համերաշխության մթնոլորտը։ Բոլորի շահերից է բխում, որ քաղաքական եւ հանրային դեմքերին ու նրանց ընտանիքի անդամներին չթիրախավորեն։ Ես համաձայն եմ, որ դա անընդունելի է։ Պարոն Վարդևանյան, երբ որ ասում եք, որ այստեղ մրցավազք է, թե ում են ավելի շատ հայոյում, եւ ասում եք, որ ձեր ելույթից հետո մենք բացեցինք թեման, ներողություն, թեման բացեց պարոն Ղազինյանը, ով պատմություն պատմեց, ըստ որի այնտեղ ինչ որ մեկն ասում էր, որ իրեն բոլորը հայհոյում էին, ինքն էլ հայհոյեց։ Եվ պարոն Վաղարշակ Հակոբյան ընդամենը հղում կատարեց պարոն Ղազինյանին, այնպես որ հարգելի գործընկերներ, հայոյանքը անընդունելի է, հայոյանքի ազատությունը բացարձակապես ոչ մի կապ չունի խոսքի ազատության հետ, եւ երբ որ դուք փորձում եք մեզ վերագրել բաներ, որոնք որ ուրեմն հանդիսանում են ձեր տիտանական ժառանգությունը Հայաստանում, խնդրում եմ հիշեք, որ ահա այսպիսի փաստագրական տասնյակ եւ հարյուրավոր տվյալներ կարող եմ այստեղից ես հրապարակել, պարզապես ժամանակը չի հերիքում, շնորհակալություն։